Տիկին Վարդանյան, այստեղ հայտարարության այն հատվածում, որտեղ հիշատակվում է ԵԽԽՎ բանաձևը եւ հղում է արվում այլ ակտերի, որոնք վերաբերում են մարդու իրավունքներին եւ քաղբանտարկյալների կարգավիճակներին, կարծում եմ, որ այն ինչ իրականացվում է հիմա Հայաստանի Հանրապետությունում, դրա քաղաքական պատվերի հանգամանքը ավելի պարզորոշ ցույց տալու համար, ավելի հիմնավոր ցույց տալու համար, անհրաժեշտ է մի փոքր միտք, մեկ պարբերություն գուցե կամ երկու նախադասություն տեղ գտնի նաև անմեղության կանխավարկածի խախտման զանգվածային դեպքերի կապակցությամբ, հղում անելով մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի այն դրույթին, որը որ անմեղության կանխավարկածի խախտումը վերագրում է ոչ միայն դատարան եւ ամբաստանյալ ազատազրկվող հարաբերություններին, այլ նաև նրան, որ անմեղության կանխավարկածը խախտվում է, երբ որ պետական բարձրագույն պաշտոնյաներն են դա անում, մասնավորապես Սրբազան շարժման մասնակիցների կապակցությամբ այդ կանխավարկածը խախտել է 4 նախարար, 22 падգամավոր եւ 1 վարչապետ, տերորիստ, ահաբեկիչ եւ այլ այդպիսի ձևակերպումներ անելով։ Կարծում եմ, որ այդ հանգամանքը ավելի կընդգծի հիմնավորությունը, որ այն ինչ տեղի է ունենում այս մարդկանց հետ, իսկապես անմեղության կանխավարկածի խախտում է եւ քաղաքական պատվեր է։ Ես կարծում եմ, այո, անմեղության կանխավարկածի վերաբերյալ նկատառումը եւս կընդգրկենք այս հայտարարության մեջ, որովհետեւ ճիշտ եք, բավական է որևէ քրեական քաղաքական դրդապատճառներով որևէ քրեական գործի վերաբերյալ հայտարարություն, ապա մենք կտեսնենք, որ յուրաքանչյուրը իրեն դիտարկում է որպես դատավոր եւ մնում է միայն դատավճիռների կայացումը, ավելին մենք տեսնում ենք, որ վարչապետը նույնիսկ որոշում է քրեական օրենսգրքի այն հոդվածները, որոնցով որ մարդիկ պետք է ենթարկվեն պատասխանատվության, հետեւաբար անմեղության կանխավարկածի կոպտագույն խախտումներ եղել են եւ հայտարարության մեջ առաջիկայում դրանք եւս կընդգրկվեն։